Նախ ներկայանամ, ես Հովհաննեսն եմ Շամրիկյան, ներկայացնում եմ Երևանի պետական համալսարանը, միջազգային հարաբերությունների ֆակուլտետ, քաղաքագիտություն երրորդ կուրս։ Կներեք, բայց պիտի հարցս կարդամ։ Պարոն Փաշինյան, ինչ եք կարծում, եթե կարողանայիք վերադառնալ 2018 թվական, իմանալով հանդերձ Հայաստանի Հանրապետության ներկայիս իրավիճակը, ձեր թույլ լեգիտիմությունը, Արցախի կորուստը, դաշնակիցների հետ վատ հարաբերությունները, կոնֆլիկտը հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչների հետ, արդյոք նորից ձեռնամուխ կլինեիք 2018 թվականի հեղափոխությանը։ Եւ երկրորդ հարց, պարոն Փաշինյան, համաձայն չլինելով Արցախյան կոնֆլիկտի եւ հայոց ցեղասպանության հետ կապված ձեր դիրքորոշմանը, նաեւ իրական Հայաստանի գաղափարին, հետաքրքրվում եմ, արդյոք ուսանող Նիկոլ Փաշինյանը, որը իմ պես եղել է ուսանող Երևանի պետական համալսարանում, իր ուսանողական շրջանում ունեցել է նույն կարծիքը, որը նա ունի 2020 թվականի աղետից հետո։ Շնորհակալություն։ Գիտեք, եթե ես հիմա ունենայի այն կարծիքները, ինչ որ ունեմ ուսանող շրջան, ունենայի ուսանող, ուսանող ունեցել եմ ուսանողական շրջանում, այդ կնշանակեր առնվազն, որ իմ աշխարհայացքը եւ մտահորիզոնը չի զարգացել, որովհետեւ դա կնշանակեր, որ ես մնացել եմ երրորդ կուրսում կամ չնայած ես մնացել եմ հինգերորդ կուրսում, հարցը դա չի, բայց նաև մտահորիզոնի առումով այդ, չէ, չնայած էդ էլ ասեմ, չեմ մնացել հինգերորդ, ավարտել եմ հինգերորդ կուրսը, պետական քննությունները չեմ հանձնել, որովհետև հեռացվել եմ, էդ էլ պարզաբան է, չեմ մնացել հինգերորդ կուրսում։ Ոնց կարա տենց բան լինի։ Գիտեք, դուք ուզում եք, որ 2045 թվականին ճշգրիտ մտածեք այնպես եւ աշխարհը ընկալեք այնպես, ինչպես այսօր եք ընկալում։ Ես առնվազն, ձեր ընտրությունն է, ձեր որոշումն է, ես չեմ կարող, բայց առնվազն ես կխնդրեմ այդ դիտանկյունից մտածել։ Դուք, ես ճիշտ հասկացա, այդ նախադասությունը ճիշտ լսեցի, թույլ լեգիտիմություն։ Այո։ Գիտեք, ես սովորաբար իմ եւ կառավարության հասցեին ասված բաները տենց շատ սուր չեմ հակազդում, ոնց ես փորձում եմ մտածել, բայց այն թեզն է, որը բացարձակապես չի կարող արդարացվել, որովհետեւ ես չեմ կարծում, թե 1991 թվականից էս կողմ Հայաստանում եղել է ավելի լեգիտիմ իշխանություն։ Ընդ որում, ես ձեզ հետեւյալը ասեմ, ես 2021 թվականին, 2021 թվականին մենք գնացինք արտահերթ ընտրությունների։ Ինչու՞, որովհետև ես զգում եի, որ պատերազմից հետո այդ լեգիտիմությունը առնվազն հարցականի տակ է դրված։ Եվ ես չեմ կարող շարունակել լինել վարչապետ, եթե համոզված չլինեմ, որ ժողովուրդը դա թույլ է տալիս։ Եվ հենց այդ լեգիտիմության խնդիրը լուծելու համար է, որ մենք գնացել ենք ընտրությունների։ Ընդ որում 2018 թվականի ընտրությունները, երբ որ ամբողջ միջազգային հանրությունը գնահատեց որպես ժողովրդավարական սկզբունքներին համապատասխանող, այն ժամանակ էլ ես ընդունում էի, ասում էի նաև միջազգային գործընկերներին, որ հասկանում էին, որ երբ որ մի ուժ 70% ձայն է ստանում եւ առաջին անգամ ի վերջո 95 թվականից հետո մենք ստանում ենք ընտրություններ, որի արդյունքները չեն վիճարկվում, այդտեղ հարց է, դե ընտրությունը, ընդդիմությունն էլ էր ասում, ասում էր իշխանությունը կեղծելու անհրաժեշտություն չուներ էլ, խի պետք է կեղծեր, որ ընտրությունները։ Բայց 2021 թվականին շատ կարևոր էր, երբ որ ըստ էության մահվան սպառնալիքի ներքո ենք մենք այդ ընտրությունները անում, եւ շատ կարևոր է արձանագրել, որ մենք ի վիճակի եղանք անցկացնել ընտրություններ, որ ողջ միջազգային հանրության կողմից ընդունվեց որպես ժողովրդավարական, ազատ, մրցակցային, իհարկե ատելության խոսքի հետ կապված խնդիր։ Հիմա 2018 թվական վերադառնալով, գիտեք, ես գուցե մի քիչ ասածս չափազանց հնչի, հիմա ավելի հաճախ, բայց ես 2020 թվականից հետո, պատերազմից հետո շատ երկար ժամանակ ամեն օր վերադարձել եմ 2018 թվական։ Ամեն օր, կհավատաք թե չեք հավատա։ Ամեն օր։ Ամեն օր ես արթնացել եմ, երբ որ ես արթնացել եմ, սկսած 2020, ավելին ասեմ, երբ որ իրավիճակը սրվում էր 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո, ավելի շատ նոյեմբերի 9-ից հետո, ես ամեն օր վերադարձել եմ 2018 թվական։ Եվ այդ կետից փորձել եմ էլի հասնել այդ նույն կետը, այսօր էլ է ժամանակ առ ժամանակ ես վերադառնում եմ։ Եվ ստեղ խնդիրն ինչ է, այդ կշեռքի հարցը իրականում կարևոր է։ Կշերքի հարցը շատ կարևոր է, որովհետև ես ուզում եմ ասել հետևյալը, որ եթե իմ թեզը ճիշտ է, եթե իմ թեզը ճիշտ է, այն, որ այդ կշերքի հետ կապված թեզը ճիշտ է, ես գիտեք ինչ եմ հասկացել, ինչ եմ արձանագրում, որ մենք կշերքի այս մյուս նժարի հայրենիքից մի մաս կորցրել ենք 44-օրյա պատերազմի արդյունքում, բայց ձեռք ենք բերել պետություն, որը ավելի ինքնիշխան է, որը ավելի անկախ է, որը ավելի ինքնուրույն է, եւ ես չեմ ուզում, որ այս թեզը հնչի որպես էլի գեղեցիկ ձևակերպված նախադասություն, այլ ուզում եմ կոնկրետ օրինակով ասել։ Իսկ մինչև այդ Ես ավարտեմ։ 2025 թվականի մարտի 1-ը այն օրն է, որի դրությամբ Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանային անցման կետերում ծառայություն են իրականացնում Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը։ Թվում է, թե շատ տրամաբանական բան է, չէ՞, ինչ կա մի հատ էլ զարմանալու, որ մի հատ էլ գլուխ ենք գովում։ Անկախ պետություն ենք, բնականաբար մեր սահմանին պետք է կանգնի մեր սահմանապահները։ Այդ որոշումը ես եմ կայացրել, այդ որոշումը ես եմ կայացրել, ես կայացրել եմ 2024 թվականին։ Ես կարող էի այդ որոշումը կայացնել 2019 թվականին, երբ որ թվում էր, թե քաղաքականապես եւ բոլոր առումներով շատ ավելի ուժեղ եմ եւ շատ ավելի պինդ եմ։ Ոչ, ես չէի կարող այդ որոշումը կայացնել 2018 թվականին, 19 թվականին, 20 թվականին, չէի կարող, չէի կարող պարզապես։ Մտածելը նույնիսկ շատ դժվար էր, որ կարա այդպիսի բան տեղի ունենա։ Իսկ 2024 թվականին ես կարող էի եւ կայացրել եմ այդ որոշումը։ Մենք շնորհակալություն ենք հայտնել Ռուսաստանի Դաշնության այս ընթացքում մեզ ցուցաբերած աջակցության համար, բայց ասել ենք, որ գիտեք ինչ, մենք որպես պետություն հասունացել ենք, մենք մեր սահմանային կետերը ինքներս կարող ենք վերահսկել։ Եվ իմ կարծիքով իրական Հայաստանի գաղափարախոսությունը գիտեք ինչի մասին է։ 2018 թվականից մեր կարևորագույն թեզերից, իմ կարևորագույն թեզերից մեկը եղել է հետևյալը, դա ստուգելի փաստ է, որ մեր մեծագույն առաքելությունը հետևյալն է՝ Հայաստանի պատմության, Հայաստանը դուրս դնել մեր պատմական ցիկլերից։ Ո՞րն է այդ պատմական ցիկլը։ Երբ որ կայսրությունների փլուզման համատեքստում մենք ստանում ենք պետականություն, կայսրությունների կոնսոլիդացման պրոցեսում մենք կորցնում ենք պետականությունը։ Ես այսօր կարող եմ ասել եւ այս տրամաբանությամբ ես ասում եմ, որ նախորդող շրջանի մեր պատմությունը կորուստի պատմություն չի, նախորդող շրջանի մեր պատմությունը ձեռքբերման պատմություն է, որովհետեւ մենք ստացել ենք պետություն ունենալու եւ հարատեւ պետություն ունենալու շանս։ Հիմա մեզնից է կախված, մենք այդ պետությունը կստանանք, թե չենք ստանա։ Եթե մենք համաձայնվենք մեզ սահմանափակել եւ այդպիսով սահմանափակել նաեւ ուրիշներին, մենք կունենանք հարատև պետություն, որը կկարողանանք, շանս կունենանք սերնդեսերունդ փոխանցել։ Եթե ոչ, մենք հիմա, հետո չէ, մեր պետականությունը կկորցնենք։ Եւ հետեւաբար ձեր հարցի պատասխանն է, ես այս 2018 թվականին այդքան համոզված չէի, ինչքան այսօր եմ համոզված։